Հայաստանը պատրաստ է Թուրքիայի հետ դիվանագիտական հարաբերությունների հաստատման ու սահմանների բացմանը։ Ասել է Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը Անադոլու գործակալությանը տված հարցազրույցում նշելով որ թուրքական կողմից իևս կա քաղաքական կամք գործընթացը տանելու այդ նպատակին, ուստի պետք է կոնկրետ քայլեր ձեռնարկել։ Արարատ Միրզոյանը կարծում է, որ ընդհանուր առմամբ Հայաստանի բնակչությունը ցանկանում է կարգավորել հարաբերությունները Թուրքիայի հետ, որն արտացոլված է նաև հասարակական կարծիքի վերաբերյալ հարցումներում։ Իհարկե եւ հայկական եւ թուրքական հասարակություներում կան խնդիր, որոնք այսպես ասեմ, թերահավատորեն են վերաբերվում այս գործընթացին։ Երկու կողմի պաշտոնյաները պետք է քաղաքական առաջնորդություն ստանձնեն այս խնդիրները հասցեագրելու ուղությամբ։ Նախարար Չավուշօղլուի ու հետ իմ հանդիպման ընթացքում մենք կարծիքներ ենք փոխանակել, որոշակի զգայուն կետերի վերաբերյալ, եւ ես հույս ունեմ, որ դրանք հաշվի կառնվեն։ Իսկ որոնք են կարկավարման գործընթացի օկուտները հայ եւ թուրք ժողովուրդների համար։ Արիադ Միրզոյանը վստահ է որ սահմաների բացումն իր դրական ազդեցությունը կունենա երկու երկրների միջև կոմունիկացիոն հաղորդակցության, արտատնտեսական հարաբերությունների, մարդկանց միջև շփումների եւ ընդհանրապես տարածաշրջանում կայունության վրա։ Իսկ պատասխանելով հարցին, արդյոք Թուրքիա եւ Հայաստանի միջև փոխադարձ պաշտոնական այցեր կլինեն, Միրզոյանն ավելորդ է համարել նշել, որ եթե կարկավարման գործընթացը հարթ ընթանա եւ կողմերը հասնեն դրական արդյունքների կարող են փոխհայցելություններ լինել Հայաստանի արտգործնախարարը անդրադարձել է նաև Անտալիայի դիվանագիտական ֆորումին իր մասնակցությանը Ես Անտալիա այցելեցի եւ մասնակցեցի Անտալիայի դիվանագիտական ֆորումին եւս մեկ անգամ վերահաստատելու Հայաստանի Հանրապետության կառավարության քաղաքական կամքը Թուրքիայի հետ հարաբերությունների լիարժեք կարգավորման հասնելու եւ տարածաշրջանում խաղաղ եւ գայուն զարգացման դարաշրջան ծածելու վերաբերյալ Նախարար Միրզոյանը հիշեցրել է Հայաստանի եւ Թուրքիայի միջև տեղի ունեցած զարգացումների կարևոր դրվակները։ Երկու երկրների ղեկավարները Վարչապետ Փաշինյանը եւ նախագահ Էրդողանը հրափարական հայտարարություններ էին փոխանակել, բանակցություններ սկսելու պատրաստակամություն հայտնելով։ Ավելի ուշ Հայաստանի եւ Թուրքիայի միջև երկխոսության գործընթացի հաջորդ ցուցիչներ նշանակվեցին։ Նրանք արդեն երկու հանդիպում են ունեցել, որոնց ընթացքում պայմանավորվել են շարունակել առանց նախապայմանների բանակցությունները միտված հարաբերությունների լիարժեք կարգավորման